մի անտարապահի պապանության տրված տարածքը կազմում է ընդհանրապես 700-ից 1000 հեկտար։ Շատ դեպքերում մի անտարապահի պապանության տարածքը մի քանի համայնքների հարակից անտառն է եւ բնականաբար մի անտարապահ եւ նաեւ ցավոք սրտի տեխնիկական հնարավորությունների բացակայության պայմաններում հնարավորություն չունի, որովհետեւ կա շաբաթ տիրակ, կա դիշեր, որտեղ, ասենք, իրականացում են։ Կնայեք, բայց դրա մի բան ավելացնեմ, կներեք։ Ես ձեզ ասեցի, ես որովհետեւ այդ անտարապահի սա մեր մամուլի ասուլիսն է, դուք հարցը տվեցիք։ Դուք ասեցիք ունեմ այդ պահով, անտարապահը երբ որ ասում եք չի կարողանում, բայց երբ որ մենք ենք մտնում անտար մոնիթորինգ իրականացնելու, հրաշքով անտարապահը վարկյանական հայտնվում է մեր առաջ, շատ հաճախ չի ավելավոր մեզ չի թույլ տվել անցնել այն կողմով, այդ սղոցի ձայները լսել են։ Հիմա քրեական գործ հարուցված է տեղյակը, դե ասեք որ գործ հարուցված է։ Անտարապահը հիմա լավ մի գոռացեք, ասա անտարքի։ Դե որտե՞ղ։ Դուք որովհետև անտարապահը ձեզ առաջարկել է միասին գնալ, դուք ասել եք ոչ։ Այդպես է։ Հիմա անտարապահին էլ որ հարցնում։ Մենք ենք անտարապահին։ Որտե՞ղ հարցված է դատական ընթացակարգը։ Դուք եք Եղեգնուտի հատումների մասով ձեզ էին հրավիրել ոստիկանությունից։ Ո՞վ է գնացել։ Շատ տեղեր գնացել։ Չէ, ոստիկանության, ուրեմն, երբ որ գործը հարուցված է հիմա Եղեգնուտի, ո՞վ է գնացել։ Չգիտեմ։ Ձեր մասնակիցներից մեկը գնացել է եւ ընդամենը կարողացել է ցույց տալ ձեր հայտարարած 1000 ծառի համար Եղեգնուտում ընդամենը 13 թե 25 ծառ, որը համար։ Հա, այդ բանն է, որ հողով ծածկել էին ծառերը մինչեւ մեր գնալը։ Այսինքն, բրավո։ Հա, ոդուկները հողով ծածկել էին, որ ինչ մնում է ձեր նամակներին։ Մենք ձեզ պատասխանել ենք, որ այսինքն հայանտարը ապարատը չի կարող, այսինքն ամբողջ առավոտից իրիկուն մի քանի ամիս դես համար։ Մենք ասել ենք դիմեք անտարտտեսություններ, դիմել ենք անտարտտեսություններ տվյալներ ստանալու։ Դիմել ենք հակատեղերի նախարարության։ Եվ մենք էլ ձեզ նամակ ենք գրել, որ դիմեք անտարտտեսություններին, անտարտտեսություններ, որ անտարտտեսություն գնում եք նախապես դիմեք, այդ անտարտտեսությունները ձեզ կտան հակատեղերի քարտեզը, տվյալները կտան։ Այսինքն հիմա հայանտարը կամ գյուղնախարարությունը այդ տվյալները, իսկ ի՞նչն է ձեզ խանգարում, դուք գնում եք անտարտտեսությունը տարածքները նայելու, որ դիմեք անտարտտեսությանը հակատեղերի քարտեզները վերցնել։